Վարչապետ Ծառուկյանը չի ուզում։ Ծառուկյան վարչապետ։ Ես ձեզ, Գևորգ ջան, խոսք եմ տվել, ասենք թե հիմնական կարայի, ասեի, որ իմ կուսակցության վարչապետը ես եմ, իմ արածով, ասենք թե արել եմ, ստեղծել եմ, կայացել եմ, ես հող ու ջրի մարդ եմ, բայց որ ավել պակաս խոսակցներ չլինի, ասի Ծառուկյանը վարչապետ լինելու համար եկեն գելա գյուղ է գյուղ, որ ձեն վեկալի վարչապետ դառնա։ Վարչապետ 4 հոգի թեկնածու կա, որոնք համ փորձ ունեն, համ պատրաստակամ են, համ կապեր ունեն, համ արդյունք են ցույց տվել։ Չորսին էլ լիարժեք կներկայացնեմ, եթե հաջողությունը տրվեց այդ որոշելու։ Ժողովուրդ իրա գնահատականը կտա, բացի դա իմ թիմակիցները, որ իմ հետ այսօր մասնակցում են, իրենք էլ կտան։ Այսօր ոչ թե պետք է վարչապետը ասենք, թե ասի մենք էլ ենք սմարթ, մենք էլ ենք սխալվել։ Պաշտոնյա մարդը լիարժեք, որը պատասխանատու է ժողովրդի համար, սխալվելու իրավունք չունի։ Դրա համար պետք է փորձառու մարդ, աշխատած մարդ, որ երբեք ու երբեք ժողովրդի վրա փորձառություն չկատարել։ Ժողովուրդը եթե վստահել է, հավատում է, որ լիարժեք այդ վստահությունը պետք է իրականանա։